Hristos Hariav imerelot yev hambarsav parrokarai. Kanun hor yev ortvo yev okvin srpo amen. Yev yerp na durs yekav, Hisus asats. Ajm martu bortin paravorvets. Yev astvats paravorvets naranov. Kani vor yete astvats paravorvets naranov. Աստված էլ նրան կփառավորի իրենով եւ իսկույն կփառավորի նրան։ Որդիակներս, մի քիչ ժամանակ դեռ ձեզ հետ եմ, ինձ պիտի փնտրեք եւ ինչպես ասացի հրեաներին, ուր ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Այժմ այդ ձեզ էլ եմ ասում։ Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ սիրեք միմյանց, ինչպես որ ես ձեզ սիրեցի, դուք էլ միմյանց սիրեցեք։ Եթե դուք միմյանց սիրեք, դրանով բոլորը պիտի իմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Սիմոն Պետրոսը նրան ասաց. Տեր, ուր ես գնում։ Հիսուս պատասխանեց. Ուր ես եմ գնում, դու այժմ իմ ետևից չես կարող գալ, բայց հետո կգաս իմ ետևից։ Պետրոսը նրան ասաց, Տեր, ինչու այժմ չեմ կարող քո ետևից գալ, այժմվանից իսկ իմ կյանքը քեզ համար կտամ։ Հիսուս պատասխանեց, ինձ համար կյանքդ կտաս, ճշմարիտ եմ ասում քեզ, ագավաղը դեռ կանչած չի լինի, եւ դու երեք անգամ ինձ ուրացած կլինես։ Ապա Հիսուս ասաց իր աշակերտներին. Թող ձեր սրտերը չխռովեն, հավատացեք Աստծուն, հավատացեք եւ ինձ, իմ հոր տան մեջ բազում օթևաններ կան, թե չէ ես ձեզ կասեի, թե գնում եմ ձեզ համար էլ տեղ պատրաստելու, եւ եթե գնամ եւ ձեզ համար էլ տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ եւ ձեզ կվերցնեմ ինձ մոտ, որպեսզի ուր ես լինեմ, դուք եւս այնտեղ լինեք, եւ թե ուր եմ գնում, այդ գիտեք եւ ճանապարհը։ Թոմասը նրան ասաց, Տեր, չգիտենք ուր ես գնում, ուրեմն ինչպես կարող ենք գիտենալ ճանապարհը։ Հիսուս նրանց ասաց, ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը, ոչ ոք չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Եթե ինձ ճանաչեիք, ապա կճանաչեիք եւ իմ հորը, այսուհետեւ կճանաչեք նրան եւ տեսել եք նրան։ Ֆիլիպոսն ասաց նրան, Տեր, հորը մեզ ցույց տուր եւ այդ բավական է մեզ։ Հիսուս նրան ասաց, այսքան ժամանակ ձեզ հետ եմ, Ֆիլիպոս, եւ դու ինձ չճանաչեցիր, ով ինձ տեսավ, տեսավ հորը, իսկ դու ինչպես ես ասում, թե հորը մեզ ցույց տուր, չես հավատում, որ ես հոր մեջ եմ եւ հայրը իմ մեջ, այն խոսքը, որ ես ասում եմ ձեզ, ինքս ինձնից չեմ խոսում, այլ հայրը, որ բնակվում է իմ մեջ, նա է անում գործերը։ Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ եւ հայրը իմ մեջ, եթե ոչ գոնե գործերի համար հավատացեք, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ով հավատում է ինձ, ինքն էլ կանի այն գործերը, որ ես եմ անում, եւ դրանից ավելի մեծերը կանի, որովհետեւ ես գնում եմ հոր մոտ, եւ ինչ որ ուզեք իմ անունով, այն կանեմ, որպեսզի հայրը փառավորվի որդու միջոցով։ Այժմ ասում եմ մեր Տերը, մարդու որդին փառավորվեց, եւ Աստված փառավորվեց նրանով, Աստված էլ նրան կփառավորի իրենով, եւ իսկույն կփառավորի նրան։ Ամբողջ տիեզերքը, ամբողջ արարչագործությունը մեկ բանի համար է ստեղծված, Աստծո փառքի համար, որ Աստված փառավորվի։ Ասում է, երկինքը պատկում է Աստծո փառքը,
Ամեն ինչ արարված է Աստծո փառքի համար։ Բայց երբ մեղքը աշխարհ մտավ, Աստված տրտմեց։ Եվ Աստված ուզեց մեղքը աշխարից հանել, որպեսզի իր արարչագործությունը իր կատարելության մեջ նորից հաստատվի։ Եվ այս հատվածում ասում է, երբ նա դուրս ելավ, Հիսուս ասեց, այժմ մարդու որդին փառավորվեց։ Ում մասին էր։ Նախորդ հատվածը, եթե նայենք ավետարանի, ասում է, Հուդան պատառը վերցրեց և դուրս եկավ, գնաց Հիսուսին մատնելու։ Եվ ասում է, գիշեր էր։ Եվ դրանից հետո այս հատվածն է, ասում է, երբ նա դուրս եկավ, Հիսուս ասաց, այժմ մարդու որդին փառավորվեց։ Հուդան, այստեղ կարող ենք նաև մեղքը, չարը, չարի գործը, չարի ծառայությունը, որովհետև Հուդան դաշինք կնքեց չարի հետ և չարի գործն էր անում։ Եվ երբ նա դուրս եկավ, այսինքն, երբ որ չարը աշխարից դուրս գա, երբ որ չարը տիեզերքից դուրս նետվի, երբ որ չարը տարտարոսում փակվի, դժողքում կողպվի չարը, Աստված նորից պիտի փառավորվի։ Եվ Հիսուսն ասում է, մի պատվիրան եմ տալիս ձեզ, որ սիրեք միմյանց, սիրո պատվիրանը։ Ինչու, որովհետև սերը արարչագործության ազդակն է։ Սերը արարչագործության շարժիչ ուժն է։ Աստված իր սիրո համար և իր սիրով ստեղծեց ողջ տիեզերքը։ Եվ իզուր չէ, որ Հովհաննես ավետարանիչը ասում է, Աստված սեր է։ Եվ Աստված ուզում է, որ տիեզերքը սիրո մեջ լինի։ Եվ որպեսի դուք իմ աշակերտները լինեք, ասում է, պիտի սիրեք միմյանց։ Եվ ամեն մարդ, որպեսի ինքը իրեն ճիշտ կարողանա գնահատել իր հոգևոր վիճակը, իր հավատքի վիճակը, իր հոգևոր աճը, մի հարցի պիտի պատասխանի ինքն իր մեջ։ Ես սիրում եմ, թե ես չեմ սիրում։ Իմ մեջ սերն է առավել, թե ատելությունը։ Որովհետև մեր Տերը պատվիրեց սիրել բոլորին։ Նույնիսկ ասեց ձեր թշնամիներին, ձեզ հալածողներին, ձեզ չարիքանողներին, բարի քարեք, օրտնեցեք, սիրեք։ Եվ այստեղ մենք, որ մտածում ենք, տեսնում ենք, թե ինչքան խնդիրներ ունենք մեր կյանքում։ Ինչքան քիչ ա մեր մեջ սերը։ Եվ ինչքան շատ ա մեր մեջ սիրո հակառակը, ատելությունը։ Բայց նորից ու նորից լսենք մեր տիրոջ խոսքը։ Ասում է, եթե դուք իմ աշակերտներն եք, մենք ուզում ենք լինել Հիսուսի աշակերտները, ասում է, ուրեմն պիտի սիրեք իրար։ Եվ դրանով պիտի դուք տարբերվեք մյուսներից։ Դրանով քրիստոնյան պիտի տարբերվի մյուս աշխարից, որ ինքը սիրում է։ Իսկ սիրել ասելը, ասում է, ես սիրեցի ձեզ, դուք էլ միմյանց սիրեք։ Հիսուս ինչպես սիրեց մեզ։ Հիսուս իրա երանության համար չսիրեց մեզ։ Հիսուս մեզ սիրեց, մեզ համար տառապեց, մեզ համար տանջվեց, մեզ համար նախատիքի ենթարկվեց, ի վերջո մեզ համար մահվան բաժակը խմեց։
Hai să înțelegeți. Mes hamar pokratsav. Ansahman Astvats, amparagreli, anandgerkeli, anchapeli Astvats, chapi mech mtav. Vasanegutyun cher. Marmin arav, martatsav. Այսինքն Հիսուս մեր սիրո համար նեղություն կրեց։ Սուրբ Ավետարանն ասում է Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Տվեց ինչ ասում, զոհաբերեց, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, հապահավիտենական կյանք ունենա։ Այս ասերը, այսինքն սիրել նշանակում է զոհողության գնալ։ Սիրել նշանակում է նեղություն, չարչարանք, տառապանք, դժվարություն հանձնարնել։ Որ հետևում ենք Հիսուսի կյանքին ավետարանով, ի՞նչ էր Հիսուսի կյանքը։ Սոված, ծարավ, անքուն շատ հաճախ, հոգնած, աշխարհի մեջ շրջում էր, ինչի համար։ Մարդկանց փրկության համար, մարդկանց բարի քանելու համար, մարդկանց սուրբ ավետարանը քարոզելու համար։ Եվ հետո էլ խաչելությունը հանձնարավ, մահը հանձնարավ։ Եվ Քրիստոսն ասում է, սիրել նշանակում է զոհաբերվել։ Ավելի մեծ սեր, քան մեկ ինքն իրեն կարող է զոհաբերել իր սիրելիի համար, չկա։ Աստված ուզում է, որ մենք, քրիստոնյա կոչվածներս, այսպիսի սեր ունենանք։ Աստված ուզում է, ոչ ողջ մարդկություն այսպիսի սեր ունենա։ Զոհողության, զոհաբերության պատրաստ ծեր մարդու համար։ Ասեց, ինչպես հրեաներին ասացի, ձեզ եմ ասում, գնում եմ, հիմա էլ ձեզ եմ ասում, գնում եմ, բայց ուր որ գնում եմ, դուք այժմ չեք կարող գալ։ Այսինքն խոսում էր Քրիստոս իր այս աշխարից դուրս գալու մասին, երկինք գնալու մասին։ Բայց հետաքրքիր է, աշակերտներին ասաց, դուք այժմ չեք կարող գալ։ Այսինքն այս խոսքից հասկացվում է կամ հետևում է, որ մի օր էլ դուք եք գալու, բայց ոչ հիմա։ Եվ Պետրոսն առաջ ընկավ, նորից ասում է, ուր ես գնում։ Ասում է, ուր որ ես գնում եմ, դու հիմա չես կարող գալ, հետո կգաս։ Պետրոսն ասում է, չէ, հիմա կգամ, մեռնել է լինի, քո հետևից կգամ։ Եվ հայտնի դրվագն է, թե ինչպես Քրիստոս Պետրոսին ասաց, որ դու մինչև աքաղաղի կանչելը ինձ պիտի երեք անգամ ուրանաս։ Այստեղ մի դաս կա մեզ համար։ Մենք երբեմն ոգևորված, ոգեշնչված ուզում ենք Աստծու հետևից գնալ, բայց չենք նայում, կարող ենք գնալ, թե չենք կարող գնալ, մեր ժամանակն է, թե մեր ժամանակը չի։ Բոլորս պիտի գնանք, ինքն ասում է, դուք գալու եք իմ ետևից, բայց հետո եք գալու, երբ որ ձեր ժամանակը գա։ Պետրոսի ժամանակը չէր եկել դեռ, Պետրոսը պատրաստ չէր և ասում էր կգամ, երթվելով ասում էր կգամ, կմեռնեմ, բայց կգամ, բայց ինչ եղավ, չկարողացավ գնալ։ Երբ որ փորձությունը վրա հասավ, Քրիստոսին ուրացավ, որովհետև իր մտածումը մարդկային էր, նույնիսկ մարդկային չէր, չարից էր դրդված երբեմն, որտև մի պարագայում, երբ որ ասես, թող այդ բաները քեզ չպատա Հիսուսին, չխաչվես, չմեռնես, Հիսուսն ինչ ասեց, ասեց, հետևս անցիր, Սատանա, դու Աստուն չես խորում, Աստվածայինը չի քո միտքը, քո մտածելակերպը։ Մենք էլ շատ հաճախ հպարտությունից, մեղքից, սնապարությունից, չարից դրդված ուզում ենք հոգևոր
Չակերտավոր, հոգևոր սխրանքներ գործել, Քրիստոսի հետևից քայլել, բայց ամեն ինչ իր ժամանակն ունի. Կընկնես Պետրոսի նման, հետո մեծ անկում կունենաս, բայց ի՞նչ է պետք անել, պետք է հանդարտորեն ընթանալ Քրիստոսի հետևից, ոչ թե առաջ վազել, այլ քայլել, մինչև Տերը ինքը կասի. Հետո Պետրոսին ասեց, այ երբ որ կմեծանաս, քեզ գոտի կկապեն, ձեռքի հետ վեր կբարձրացնես, ու կգնաս ուր որ չես ուզի գնալ. Եվ հավետարանիչն ասում է, խոսում էր Պետրոսի մահվան մասին, թե ինչ մահով պիտի փառավորի Քրիստոսին. Հետո գնաց Պետրոսը Քրիստոսի հետևից, բայց հիմա դեռ ժամանակը չէր. Դեռ Պետրոսը պիտի հասներ դրան. Դեր Պետրոսը Սուրբ Հոգու հոգեգալեստյան մկրտությունը պիտի ունենար. Ուրեմն մենք էլ հանդարտ ընթանանք. Առաջ չվազենք, համբերենք և խնդրենք Տիրոջը, մինչև Տերը կասի արի, արի արդեն ժամանակն է, ոչ թե մենք ասենք մենք ենք գալիս, առաջ ընկած ենք գալիս, քո կամքին, առանց քո կամքին նայելով գալիս ենք, մենք ուզում ենք գալ. Չէ, մեզանից առավել Աստվածը ուզում, որ մենք փրկվենք. Ոչ մեկ այնքան չի ուզում հասնի փրկության, ինչքան Քրիստոսն է ուզում, որ այդ մեկը հասնի փրկության. Ուրեմն ինքը ժամանակն էլ գիտի, ճանապարհն էլ գիտի, ձևն էլ գիտի. Քրիստոսն ասում է, ես գնում եմ և ճանապարհը դուք գիտեք, որովհետև Քրիստոս 3 տարի շարունակ, 3.5 տարի շարունակ առաքյալներին ճանապարհներ սովորեցրել. Բայց առաքյալները տարակույսի մեջ են. Ասում են, չգիտենք ուր ես գնում, ճանապարհը որտեղից կարող ենք իմանալ. Եվ Քրիստոսն ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը. Հիմա մարդ աշխարի մեջ միշտ ճանապարհի, ճշմարտության, կյանքի փնտրտուքի մեջ է, իր տարբեր տարիքներում և տարբեր հասակներում. Մենք անընդհատ այդ հարցերն ենք տալիս, իսկ ո՞րն է ճիշտ ճանապարհը, ո՞նց է պետք գնալ, ո՞րն է ճշմարտությունը, ո՞րն է ճիշտ կյանքը. Եվ այդ հարցերի պատասխանը վաղուց մեր, ի վեր, մեր Տերը տվել է մեզ Հավետարանին. Մի հատ ճանապարհ կա, Հիսուս Քրիստոս. Մի հատ ճշմարտություն կա, Հիսուս Քրիստոս. Մեկ կյանք կա, Հիսուս Քրիստոս. Եվ Քրիստոս զգուշացրեց, ասեց, ուրիշ ճանապարհ չկա. Մեկը չմտածի, որ ուրիշ ճանապարհով կարող է երկինք հասնի. Ոչ մեկը չի կարող գնել հոր մոտ, երկինք, երկնքի արքայություն, երանություն, փառավորություն, հավիտենական հանգիստ, եթե ոչ ինձանով. Ուրեմն ճանապարհը մեկն է, մեր Տեր Հիսուս Քրիստոս. Եվ ի՞նչ է ասում Հիսուս, ասում է, ով որ ինձ տեսավ, հորը տեսավ. Որովհետև Ֆիլիպոսն ասեց, մեզ հորը ցույց տուր. Հիսուսն ասում է, այսքան ժամանակ ես ձեզ հետ եմ, եվ դու ինձ ասում ես հորը ցույց տուր, դու չհասկացար Ֆիլիպոս, որ ես հոր պատկերն եմ, որ ես հայրն եմ, որ ես մարդացած Աստված եմ. Ես և հայրը նույնն ենք, եթե ուզում ես հորը տեսնես, տես ինձ. Քրիստոս մարդացավ աշխարհ եկավ, որպեսզի Աստված մեզ համար անհասանելի չլինի, որպեսզի Աստված մեզ համար անմերձենալի չլինի, որպեսզի Աստված մեզ համար միայն երազանքում չլինի,
այլ Աստված իրական լինի, մեր մեջ լինի, մեզ հետ լինի. Աստված նաև դրա համար մարդացավ. Եվ հետո առաքյալն ասում է, մենք տեսանք, մեր աչքերը տեսան, մեր ձեռքերը շոշափեցին բան Աստծուն. Եվ ոչ միայն 2000 տարի առաջ Աստված այս բանը արեց, որ մարդիկ տեսնեն, շոշափեն, այլ այսօր էլ է անում. Մեր ձեռքերը անարժան, մեղավոր, անորեն, իղծ, անարգ, մեր ձեռքերը Աստծո ողորմությամբ շոշափում են Քրիստոսին, որովհետև սկիհի մեջ Քրիստոս է։ Մենք անարժանորեն Քրիստոսին մեր ներսն ենք ընդունում, իր մարմին ու արյունը։ Ասում է, Աստծուն տեսակ, Աստված է։ Ով ինձ տեսավ, ասում է, հորը տեսավ, որովհետև ես հոր մեջ եմ, և հայրը իմ մեջ, և մենք էլ ձեր մեջ կբնակվենք։ Աստված ինձ շնորով իջնում է մեր մեջ։ Աստծո Սուրբ Հոգին իջնում է մեր մեջ, Աստված Սուրբ Հաղորդության միջոցով մեր մեջ է գալիս և մեր մեջ է բնակվում։ Ինչի համար, մի բանի համար, որպեսի մեղքը վերանա, սրբությունը թագավորի, որպեսի երկնքի արքայությունը հաստատվի և Աստված փառավորվի, որպեսի այն փառքը, որ Աստված ուներ աշխարհի լինելությունից առաջ նորից հաստատվի, մեր մեջ հաստատվի, որպեսի մենք, ինչպես երկնային զորքերը, սերովբեները, քերովբեները, հրեշտակների դասերը անդադար փառավորենք Աստծուն. Սուրբ, սուրբ, սուրբ Տեր զորությունների, քո փառքով են լցված երկինքն ու երկիրը. Քրիստոս հարյավ իմեռելոց և համբարձավ փառոգարտել ամեն։